Pacili a zorul tunelă, este în panuri masină, de fosil, o zi, fac el asnec, inci pes mini ansmi, ne la mesul la mână, în listă. Pacili a zorul tunelă, unim că tapel videoner, tapel elul tuner, o să zi bine din ergă asnec, o să zi tu că imanat մեր պատգամավորներու և մեր ներկայացուցիչներու թիրքերը ընդհանուր մեր աշխարհանքի հետ կապված։ Դրա համար ստիպված ապել վաճառով հետաձգեցինք մեր այսօրվա լիստը մի քանի լոգե, բայց մենք անպայման պիտի համաբարաստ համակարգին են այսօրվան աշխատանքը գադարենք, բայց անշուշտ կորոնը պիտի հաստատվի մեր իրավանական անձնաժողովի նախագահի կողմից, և արդեն մեր այսօրվա աշխատանքը սկսենք։ Դրա համար համբեր ենք նորեն 5 վայրկյան, 5 րոպե դրել և անմիջապես մենք սկսենք մեր աշխատանքը։ Գիտեմ, որ ընթացքում ընկերներ կամ հայրենի մագիստրները պիտի միանան, աշխատես 5 վայրկյան, 5 րոպե դրած։ Պատվարժյան Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Արմենակ Աբրամյան, հարգելի Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի անդամներ, հարգելի Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորներ, Ղարաբաղյան նախարարներ և այլ գարուցներու, պետական գարուցներու գործիչներ, հարգելի դիտորդներ, պատվոհյուրեր, հարգելի հարազատներ, հարգելի հայեր, սիրելի հայեր, այսօր 29 հոկտեմբեր 2017-ին Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը գումարե իր առաջին գումարման 5-րդ նստաշրջանը։ Արդեն 4 տարի անցան այս գործունեության կյանքեն, բավական հարուստ փորձառություն էր, ազգային ժողովը և ընդհանրապես մեր պետական գաղութները անցան բավական դժվարին օրերը, անցան հաջողության փորձառությունը, խոչընդոտները, ալիքները և տարբեր պայմաններու մեջով, բայց միշտ պահպանեցին ինքնին զարգացնելու, նորոգելու և նորանոր աշխատանքի թաշտեր մշակելու, առաջ երթալու այս ազգանվեր աշխատանքին մեջ, միշտ ունենալով Արևմտյան Հայաստանի հայրենիքում և Արևմտյան Հայաստանի իրավունքներու պաշտպանության սրբազան պարտականությունը իրենց աչքերով առջև։ Ինչպես գիտենք բոլորնից, 2014-ին ընտրվեցավ մեր առաջին ազգային ժողովը, և ինչպես այնադեմ այդպես էր ընդունված, որ ովքեր ազգային ժողովի պատգամավորներ են գմիանան գործադիր մարմնին, գործընցնեին իրենց պատգամավորության հանգամանքը, և այդ ձևով թիվը պակասած էր 64 պատգամավորները, մոտավորապես 9 կամ 8 պատգամավորներ։
Ընտածքին նաև, քանի որ նոր փորձառություն էր, կարգնու պատգամավորներ իրենց կյանքի պայմաններու հերմանք չկարողացան շարունակել աշխատանքները, այս ձևով ազգային ժողովը սկսած էր քանակային թվային առումով բաքսիլ որոշ անկրվաններու ազգային ժողովի որոշումով նոր պատգամավորներ ընդունեց ազգային ժողովը և ընդհանրապես շարունակեց գոյություն ունեցող կամ ներկա պատգամավորներով. Փորձառություն է, որ բոլորն իսկ անցանք ընդմեջով, այս բոլոր փորձառության մանրամասնություններին օգտվելով, իհարկե, մենք հաջորդ տարի պիտի անցկացնենք երկրորդ մեր ազգային ժողովի խորհրդարանի ընտրությունները, որտեղ այն ինչ, որ կբաքսեր ներկա ազգային ժողովի լավ վարչական, լավ կազմակերպչական, լավ գործունեության եղանակին, փորձելով, որ արտահարենք և անցնենք դեպի ավելի կատարելագործված կամ ավելի կատարյալ ձևով ընդրված նոր ազգային ժողովը 2018-ի դեկտեմբերին։ Ուրեմն, մեր գործունեությունները չսկսած, ես պիտի խնդրեմ ներկաներեմ, բոլորն իսկ միասին ոդնկայց մեր հարկանքի դուրքը մատուցենք մեր ազգի բոլոր նահատակներում։ Եվ երբ որ գսենք մեր ազգի բոլոր նահատակներում, մենք հազարավոր տարիներով ընթացքին ունեցել նահատակներ, բայց կուզեմ այստեղ մատնանշել հատկապես 1854-ին 1923-ի ընթացքին, այդ ժամանակաշրջանի ընթացքին դեպի ունեցած ցեղասպանությունը, ցեղասպանությունները։ Ուզեմ հիշել այդ ցեղասպանություններու նահատակները, ուզեմ հիշել 1916-18-ը հայկական լեգիոնի նահատակները, որոնք ազատագրեցին Գիրիգյան, ընթացքին ուզեմ հիշել 1940-ական թվականներու երկրորդ համաշխարհային պատերազմի մեր ազգի զավակներու տված զոհերու հիշատակը երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքին, ուզեմ հատկապես հիշել 70-ական թվականներուն ծնունդ առած ազգային ազատագրական շարժումի նահատակները, ուզեմ հիշել Արցախի ազատագրման ընթացքին պատերազմի դաշտի վրա ընկնող մեր նահատակները և նաև ուզեմ հիշել վերջիվերջո Քեսաբի և Սուրյական պատերազմի ընթացքին Քեսաբի քրավման հատեն ընկած մեր նահատակները, մեր ազգի նահատակները և ազատագրման ընթացքին ու վերջը մեր 2014 թվականին սկսյալ կազմված նոր հայ լեգիոնի նահատակները, որոնք գործեն Սուրյո հյուսիսային շրջանը, Սուրյական իհարկե բանակի հետ համատեղված, պաշտպանելու համար մեր հայությունը, որ կբնակի այնտեղ, թեկուզ հայկական անուններով կամ ասորիներու անուններով, տարբեր այսօր գտնան իրենք ցեղային կամ գրոնային պատկանելությունը, բայց հայերեն մեծամասնությունը։ Ուրեմն այս բոլոր նահատակներու հիշատակին համար կանգնենք մեկ վարկեր։ Շնորհակալություն։ Մեր գործունեությունը սկսել է առաջ, միասին լսենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Երեք, չորս, հոգու
J'en assieds, zorken jove, yeggev me chaud d'arsen vade. Oh, j'en assieds, zorken jove, yeggev me chaud d'arsen vade. Sultan Muze, Jönjel Bezi, Zad Dilla, Omer Linkezi. Sultan Muze, Jönjel Bezi, Zad Dilla, Omer Linkezi. Kaç neşetin, Ay Yundalov, O dar yelgene mangalov. Kaç neşetin, Ay Yundalov, O dar yelgeler mangalov, at zar turki hakkı dalu, zar dilla o merdin kezi. At zar turki hakkı dalu, zar dilla o merdin kezi. İnşan izen kur askeri, vores panet smet şaboyi. Inchan izen, turk askerin, voras panets jel chaboyin. Me ruiz torets, hororozin, zar dilla o mer ninkezin. Me ruiz torets, hororozin, zar dilla o mer ninkezin. Արգելիներ, Արմենդյան Հայաստանի ազգային ժողովի առաջին գումարման 5-րդ նստաշրջանը պաշտոնապես ստացված է։ Շնորհակալություն։ Հարգարժան պարոն նախագահ, հարգարժան պարոն վարչապետ, հարգելի պատգամավորներ, հարգելի հյուրեր, հարգելի տիկնակ և պարոնեք, մեր օրակարգի հերթականությամբ մենք պետք է հաստատենք մեր պատգամավորների թիվը, քանզի նրանցից շատեր են բացակա արգելի պատճառներով, բնակվելով աշխարհի տարբեր վայրերում և իրենց լիազորություններն են ուղարկել, որպեսզի մենք կարողանանք իրենց փոխարեն քվեարկություններ կատարել։ Ներկա են այստեղ պատգամավորներից 3 անձինք, անձինս ինձ, երկար ու ձիգ տարիների ընթացքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը բազմաչարչար աշխատանքների շնորհիվ հասել է տարբեր արդյունքների։ Կես քայլ առաջ, մեկ քայլ առաջ շարժվելով, այս քրտնաջան աշխատանքների շնորհիվ մենք հասել ենք այն արդյունքին աշխարհի տարբեր վայրերում, հիմնելով մեր հյուպատոսարանները, հիմնելով մեր կենտրոնները, քանզի այսօր, երբ խոսում ենք ազգային ժողովի առաջի գումարման 5-րդ նստաշրջանի մասին, մենք պարտավոր ենք հաշվի առնել այն բոլոր անձանց, այն բոլոր պատգամավորներին, որոնք որ մեր կողքին չեն, բայց մեզ հետ են։ 2017 թվականի ընթացքում ելան տարբեր տարակարծություններ, տարաձայնություններ և ազգային ժողովը այսպես ասաց կամաց-կամաց պատգամավորների անձնական խնդիրներով այս կյանքում դժվարին պայմաններում ապրելով և տարբեր տարակարծություններով կային անձինք, որոնք որ բաժանվեցին, գնացին անձնական խնդիրներ լուծելու
Եվ ներկայումս Սարավեցյան Հայաստանի Հանրապետության պատգամավորների ուրեմն թիվը կազմում է 19-ը։ Մենք պարտավոր ենք այսօր ճշտել նրանց անունները, որոշել այսօրվա պատգամավորների թիվը եւ լիազորագրությունների հիման վրա մենք այսօր ունենք քվորում։ Ես կցանկանամ կարդալ նրանց անունները, որ բոլորին պարզ լինի, թե ովքեր են այն անձնավորությունները, այն պատգամավորները, որոնք որ այս երկար ու ձիգ տարիներին հավատարիմ մնացին Արևմտյան Հայաստանի Հանրապետությանը։ Աղվան Տոնականյան, ես եմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի իրավաբանական անձնախմբի նախագահ։ Վրեժ Աբրահամյան, Վիոլետա Ղազարյան, Ղազարոսյան, Վարդան Մանջիկյան, Բասամ Տահան, Արծիվ Սարգսյան, Համբար Կայան, Արմեն Տոնոյան, Հրաչ Շիրինյան, Ժորժ Մելքոն, Բեատրիս Ղազարյան, Ժիրայք Բալյան, Լիդիա Մարկոսյան, Սարգիս Գասպարյան, Ժան Ղազարոսյան, Վազգեն Ժամբոչյան, Վահան Գրիգորյան, Ռազմիկ Խոսրոյև, Հայկ Ղազարյան։ Ընդհանուր թիվը 19-ն է, որոնցից 19 պատգամավորներից 13 լիազորագիր ենք ստացել, որոնք որ բնակվում են օտար երկրում և ներկա չեն կարող գտնվել ինչ-ինչ հանգամանքներով։ Պատգամավորներից 3 այստեղ են և ներկայումս սպասում ենք ևս 2 հոգու, որ պետք է գան ուշանում են։ Եվ ներկա չեն գտնվելու 2 հոգի։ Մեր այսօրվա պատգամավորների թվով ունենք քվորը։ Եվ ցանկացած աշխատանք, ցանկացած առաջադրանք, մենք կարող ենք քվորումների հիման վրա այն ընդունել։ Հարգելի պատգամավորներ, այսօր կարևոր օր է մեզ համար։ Այսօր շրջադարձային օր է Արևմտյան Հայաստանի Հանրապետության համար։ Եվ մենք ենք, որ պետք է հզոր կամքով առաջ շարժենք դեպի պայծառապագա և հաստատենք այն օրենքները, որը հարիվ է, թե Արևմտյան Հայաստանի Հանրապետությանը, թե Արևմտյան Հայաստանի Հանրապետությունում բնակվող հայությանը, թե տարագիր հայությանը։ Շնորհակալություն։ Այսօր բավական կարևոր օր է, մանավանդ որ մենք միասին, բոլորս միասին և ներկա պատգամավորների կողմեն և լիազորված անձերի կողմեն, պետք է մենք ընտրենք մեր Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պարլամանտի նախագահ։
որպեսի գոնե մինչև մանդատի վերջը, ասենք 5 տարվան, կարողանանք աշխատանքը տանել, նշանակել մինչև 2018-ից վերջ. Այդ բոլոր ճգնաժամերում դիմաց, մենք ստեղծեցինք անցյալ տարի իրավանական հանձնաժողովը, որպեսի գործը շարունակվի, և իրավանական հանձնաժողովը որոշեց, որ նախագահն, իրավանական հանձնաժողովի նախագահն, նրա բարոն Աղբան Դոնականյանը. Այդ որոշումը ներկայացրեցավ 2017-ը, ունիսին 15-ը. Եվ հատուկ հայտարարությունով ներկայացրեցինք այդ որոշումը. Այդ իմաստով ես շատ կցանկանայի, հաշվի առնելով, որ մենակ մեկ հատ տեխնազու ունինք, որպեսի այդ աշխատանքը շարունակվի մինչև տեխնեմպերի 2018-ը, առաջարկեմ, որ ընդունենք պարոն Աղբան Դոնականյանի տեխնազուությունը. Հիմա, եթե դահլիճի մեջ մեկ հոգի դեմ է Աղբան Դոնականյանի տեխնազուությունից, թող անմիջապես ըսը իմ ներկայացնել։ Շնորհակալություն, մենք կընդունենք ընդունել պարոն Աղբան Դոնականյանի տեխնազուությունը։ Երկրորդ, տեխնազուությունը ընդունեցինք, եթե դահլիճում և համապատասխան լիազորությունները, որ ունինք, և համապատասխան ներկա պատգամավորները, եթե որևէ մեկը դեմ է, որ պարոն Աղբան տեխնազուությունը Արմենիա Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի նախագահը թող անմիջապես լսել։ Շնորհավորում եմ պարոն Աղբան Դոնականյանի նոր պատասխանատվություն և կրնանք անշուշ միացյալ ծառայություն։ Հարգելի պատգամավորներ, հարգելի հայրենակիցներ, հարգելի հյուրեր, այսօր օգտեմբերի 25-ը, Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավորներ, պատգամավորներ և պարոն Աղբան Դոնականյանը կրթավորության որոշեցին կազմակերպել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի 5-րդ նստաշրջանը։ Նույն ժամանակ այսօր առաջին մեծ պատերազմի Մուտրոսի զինատատարի 99-րդ տարեդարձն է, այդ իմաստով կուզեի բոլորին շնորհավորել որպես իսկապես ախտանակի օրը։ Մեր ժառանգության Արևմտյան Հայաստանի իրավունքները և մեր ժողովրդի իրավունքները պաշտպանելու համար սկսել են շուտվանից, բայց պաշտոնապես հայտարարեցինք 15 տարի առաջ, 17 դեկտեմբերի 2004-ին. 2014-ին կներեք, աշխատեցան բոլոր դժվարություններու, բոլոր սարտանքներու դեմ, որպեսի պաշտպանվի Արևմտյան Հայաստանի ավանդարկը։ 2014-ին առաջին անգամ ներքին դժտամիներ փորձեցին մեզի վիրավորել, ստեղծելով վիրտուալ կառավարությունը մեր ժողովրդի շփոթության մեջ մտցնելու համար։ Դուք կարող եք գիտեք, որ ամենեն մեծ դավաճանությունն է, և իմնական և օրինական պետության դեմ որևէ մեկը գործ է ալտերնատիվ կառավարության ստեղծել
եւ իրեն ինքնակոչել պատշաճ վարչապետ շրջաստելով մեր ժողովրդի կամքը, մեր ժողովրդի որոշումը, մեր ժողովրդի ցայնը, ուզեի շեշտեմ, որ 6 ամիս առաջ ընդդրությունները ունեցանք։ Այո, ինչ որ ագապետության, ագա ժողովրդական եւ ագա դեմոկրատական քայլեր գնեց, պետության վնասելու համար անօրինական է։ 2017-ին այս անգամ դժտամին մի քանի օկի փորձեց մեր ազգային ժողովի միջոցով նորեն մի քանի պատգամավորներու միջոցով մեզի պատրել, երաշխիքում կազմակերպել մեր ժողովրդի կամքը, մեր ժողովրդի որոշումը, մեր ժողովրդի ցայնը նորեն շրջանցնելու համար։ Վարկաբելով Արևմտյան Հայաստանի պատիվը։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանը իրեն պատգամավորներով գաբացուց է աշխարհի դիմաց, որ 5-րդ տեսաշրջանի կազմակերպելով Արևմտյան Հայաստանի հիմնական և իսկական համակարգը ընդտանի է և ավելի ուժեղ կշարունակի է պայքարել արդարության համար։ Հարգելի հայրենակիցներ, կողջունեմ ունեմ ձեզին, շնորհակալություն հայտնեմ, որ ճիշտ ճանապարհ ընտրեցիք, ներկայանալով այսօր մեզի հետ միացված և ավելի ուժեղ, այո, այսօր մեզի համար և բոլորի համար հաղթանակի օր է։ Շնորհակալություն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորներ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության հարգարժան հյուրեր, տիկնեք և պարունեք։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի առաջին գումարման 5-րդ նստաշրջանի հարգելի մասնակիցներ, ստանձնելով այս բարձր կոչումը, իմ խորին շնորհակալությունս եմ հայտնում ձեզ բոլորին և հավատացած եղեք, որ ազգային ժողովի բոլոր աշխատանքները լինելու են թափանցիկ և հասանելի բոլորին։ Բոլորին այն անձանց, որոնք հետաքրքրված են Արևմտյան Հայաստանի Հանրապետության թե կառուցողական և թե զարգացման առաջընթացին։ Ազգային ժողովի աշխատանքները հասանելի են լինելու հասարակ քաղաքացում։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցները իրենց դյուրին կատարած աշխատանքների շնորհիվ իրականացնում են հզոր մի աշխատանք, աշխատանք, որը կարևորագույն իր դերն ունի Արևմտյան Հայաստանի Հանրապետության և Արևմտյան Հայաստանի հայության կայունացման համար։ Արդեն իսկ ստանձնելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կոչումը, ցանկանում եմ մեզ բոլորիս, բոլոր պատգամավորներին, բեղնավոր աշխատանք, քրտնաջան աշխատանք և հասնել արդյունավետ նպատակներին։ Հայրենիքը հանդիսանում է ինչպես անկախ պետականության գոյատևման և զորացման, այնպես էլ աշխարհի տարբեր ծայրերում բնակվող մեր հայրենակիցների ազգային ինքնության պահպանման հիմնասյուներից մեկը։ Հենց այս միասնության շնորհիվ մենք պետք է կերտենք հզոր հայրենիք։ Պետք է ամեն մեկ հայի միասնության շնորհիվ ունենանք հզոր Հայաստան։ Այսօր Արևմտյան Հայաստանում և անծայրածիր Սփյուռքում ունենք բազմահազար հայություն, հայություն, որոնք ունեն համախմբված խնդիր, հզորացման և կայունացման հարցում, քանզի առանց համախմբման, առանց միասնական ուժի, թե որպես ազգ, թե որպես պետություն գոյատևել չենք կարող։ Մեր պայքարը մեկն է՝ վերադառնալ Արևմտյան Հայաստան, բարձրացնել Արևմտյան Հայաստանի դրոշը,
Արարատ լարանգագատին եւ հիմնական կերտել այնտեղ մեր ժամանակավոր գործված հայրենիքը։ Շնորհակալություն։ Օրակարգի հաջորդ կետով օրակարգի հաստատումը։ Երևի բոլորիդ մոտ կա մեր օրակարգը, ուսումնասիրել եք, ընթերցել եք։ Ես կցանկանայի համարով ներկայացնել օրակարգը եւ անցնել առաջ, քանի որ ժամանակի բերումով ունենք շատ գործեր, անելիքներ, ասելիքներ, լսելիքներ եւ այդ ամենը ժամանակ է պահանջում բոլորիցս։ Օրակարգի նախագիծը ընդունված է Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի իրավաբանական հանձնախմբի նախագահական նիստով 03/10/2000 թիվ համար 1։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի 5-րդ նստաշրջանի օրակարգ 28/10/2017 թիվ նախապատրաստական նիստ 29/10/2017 թիվ առաջին նիստ 10-ից մինչև ժամը 1-ը։ Այս բոլոր կետերով մենք կետ առ կետ անցնելով առաջ պետք է քննարկենք շատ հարցեր, լուծենք շատ խնդիրներ եւ ապագա ընտրությունների ժամանակ կերտենք հզոր խորհրդարան։ Երկրորդն է, ժամը 1-ից 2-ը լինելու է ընդմիջում, այդ 1 ժամը, որը որ մենք պետք է ունենք, կարող ենք նաև շփվել անհատական հարցեր եւ պատասխաններ։ Երկրորդ նիստը պետք է կայանա ժամը 14:00-ից 18:00։ Ընդհանուր թեմաները կապված են բոլորը, ինչպես գիտենք, Արևմտյան Հայաստանի Հանրապետության հետ, ունենք բազում ելույթներ մեր պատգամավորների կողմից, ազգային խորհրդի անդամների կողմից, որոնք որ ներկա չեն մեզ հետ, բնակվելով աշխարհի տարբեր ծայրերում, իրենց խոսքը եւ ասելիքները ունեն մեզ բոլորիս վիդեոների միջոցով։ Նիստը կավարտվի այսօր 18:00-ին եւ ունենք 30/10/2017 թիվ 3-րդ նիստ ժամը 10-ից 12-ն լինելու։ Դա աշխատանքներ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մշտական հանձնաժողովների աշխատանքներն են եւ ապագա ծրագրերի քննարկումների մասին։ Եվ այսօր նույնպես ազգային ժողովը կներկայացնի 2017 թվականի կատարած եւ կատարվելիք աշխատանքները, կգործեմ ջյուրին ձևով ներկայացնել ձեզ հանձնաժողովների մասին, թե ինչպեսի աշխատանքներ են կատարվել։ Այս հաշվետվությունը պարզ կլինի, թե ինչով է զբաղվում ընդհանրապես Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի հանձնաժողովների աշխատանքների եւ ծրագրերի վերաբերյալ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետություն ազգային ժողովը իր մեջ ներառում է 8 հանձնաժողովներ։ Միջազգային հարաբերությունների եւ միջխորհրդարանական կապերի հանձնաժողով անդամներն են Վասան Տահան, Լիդիա Մարկոսյան, որոնք որ Կրտնաջան աշխատանքների շնորհիվ 2017 թվականին ՄԱԿ-ի բնիկ ժողովուրդների հանձնախմբում ներկայացրեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը եւ մարդում Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը հանդես է գալիս արդեն իսկ 10 տարի։ Եվ այս տարի ՄԱԿ-ի բնիկ ժողովուրդների խորհրդի
տասնամյակի առիթով շատ հզոր աշխատանքներ կատարվեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության եւ Արևմտյան Հայաստանի հայության խնդիրներով։ Հայրենասիրական ամենքային եւ հայրենասիրական հասարակական միությունների հանձնաժողով։ Հանձնաժողովը դեռ կազմված է, բայց դեռ թերի է։ Ունենք 7000 պատգամավորների կարիք, որոնք որ պետք է զբաղվեն, աշխատեն հայրենասիրական եւ հասարակական կազմակերպությունների հետ ակտիվորեն աշխարհի տարբեր վայրերում։ Ֆինանսական տնտեսական հարցերի հանձնաժողով, որը որ առայժմս մեր ապագա ծրագրերի մեջ է, պետք է ստեղծվի։ Կրթության գիտության հարցերի հանձնաժողով, մշակույթի հարցերի հանձնաժողով, ընտանիքի կանանց և վարոշապահության հարցերի հանձնաժողով, երիտասարդության և սպորտի հարցերի հանձնաժողով, այս հանձնաժողովները պետք է 2017-2018 թվականի ընթացքում ստեղծվեն և կան բոլոր ծրագրերը, որոնք որ պետք է աշխատենք համապատասխան ծրագրերով։ Վետերանների և աշխատամների հարցերի հանձնաժողով, Վրեժ Աբրահամյան, Ժան Լազարյան, որոնք որ բնակվում են Ֆրանսիայում, կատարում են հզոր աշխատանք ոչ միայն Ֆրանսիայում, այլ Եվրոպայի տարբեր ծայրամասերում, կարելի ասել մեր վետերան պատգամավորներն են, ամենատարած պատգամավորները, որոնք որ երանդով ջանք են դրել և ծառայում են հանուն հայրենիքի, հանուն Արևմտյան Հայաստանի Հանրապետությանը։ Այս 8 հանձնաժողովներից գործում է կոնկրետ 2-ը, և 6 հանձնաժողով պետք է 2017 և 2018 թվականներին ստեղծեն։ Կան նպատակներ, ծրագրեր, որը որ նպաստելու է իշա Արևմտյան Հայաստանի Հանրապետությանը և Արևմտյան Հայաստանի հայության համար։ Շնորհակալություն, հարգելի հյուրեր, հարգելի պատգամավորներ, ես նորից եմ խորին շնորհակալություն եմ հայտնում այս բարձր կոչմանը արժանանալու համար և հավատացնում եմ, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, խորհրդարանը իր փայլում ծանր, բայց փայլուն աշխատանքները կկատարի մինչ 2018 թվականի վերջ, մինչ երկրորդ գումարը։ Շնորհակալություն։ Հարգելիներ, հիմա ըստ օրակարգին պիտի ներկայացնենք Հայաստանին դուրս գտնվող ԳԱՊ անձերու ելույթները, որոնց մեծամասնությունը պատգամավորներ են, և մի քանի հատը կարևոր անձնավորություններ են, որոնց ուղերձը մեզ համար շատ կարևոր է։ Ուրեմն ես պիտի ներկայացնեմ բոլոր ելույթները, ուզեցի ներկայացնեմ միայն առաջինը։ Երկու խոսքով ասեմ, ընկերներ, որ մեր աշխատանքի ընթացքին մենք ամեն օր ենթարկվենք հարվածներում։ Արքայան, ասկնդիր, պատ։ Ուրեմն այդ հարվածները, երբ որ կան թուրսեն, ճշտամական ուժերեն, արդակին կողմերեն, իհարկե ադի նորմալ է, հնական է։ Բայց երբ որ գուկան ներսեն, այդ է ցավալի։ Եթե մենք հարվածվինք, որպեսի մեզ հարվածողները ինչ-որ մեր ըրածեն ավելի լավ մեկ բանն են, մենք պիտի շնորհավորենք իրենց։ Բայց երբ որ ոչինչ չեն ներ, բացի մեզ հարվածել են, այն ատեն կսկսինք մտածել, չէ՞, տրամաբանական օրեն։ Ուրեմն, ովքեր անջատվեցան այս մայիսին այս տարվա, համակարգը գտանեին թե մի լճացում,
գխոչն թոդեին յուրաքանչյուր մեկ ծրագիր, որ կներկայացվեր նախարարություններու կողմէ կամ ասկային ժողովի այլ պատգամավորներու կողմէ, հետևաբար այդքան էլ դխրելի բան չէր, որ անջատվեցան, մեր համակարգը ազատվեցավ խոչընդոտիչ ներքին պատճառներեն։ Ես կեսօրեմ էլ պիտի ներկայացնեմ կառավարության հաշվետվությունը, կտեսնեք մինչև մայիս ինչ տեղի ունեցած է, մայիսը մինչև այսօր 5 ամսվա մեջ ինչեր տեղի ունեցած են, ինչքան գործեր ավարտված են արդեն և թրները բացված են ավելի ուրիշ գործերում։ Facebook-ներով կառավարություններ չեն կառուցվիր, ընկերներ, համացանցի վրա 2-3 հոտված կրելով և գործող կառավարության քննադատելով, փամփասելով, կառավարություն չեք կրնար ստեղծել։ Այսօր կա քաղաքացիներու հարցը, մենք ունենք 20,000-ի ավելի քաղաքացիներ, որոնց գումարները մեր մոտ են, մենք գիտենք իրենց հետ շփվելու ձևը, իրենք ոչինչ չունին այդ 20,000-ը։ Մենք ունենք մագի մեջ ներկայացություն 2006-ին ի վեր, ուզենա բոլորը ջուրը տապել իրենք, պետք չունին մագին, Facebook-ը կպավե։ Մեր պատվիրակությունը ամեն օր Ժնևի մեջ է, իրենք ոչ ոք չունին այնտեղ։ Միջ պետական, ժողովուրդներու հետ, բնիկներու հետ, գազմագերբություններու հետ, այլ ասկերու, մեր հարաբերությունները, հարաբերություններու ցանցը, մենք է, որ կշարունակենք, իրենք այդ հարաբերություններու մեջ ընդհանրապես չգային և թեմային։ Իսկ ամենակարևորը, ցեղասպանության հետևանքով մեր դարակիր հայության, որոնք մեկ տարի ավելի կգտնվին աշխարհի տարբեր երկրներու մեջ, դարակիր հայության համայնքներու հայությունը, մեր հարազատները, որ մեր դատերը և իրենց դատերը միասին կախտական հազիվ ազատեցան ցեղասպանությանն և իրենց օջախները կազմակերպեցին միջին արևելքի մեջ հատկապես, Լիբանան, Սուրիա, Դամասկոս, Հալեբ հատկապես, այնտեղ գոյություն ունեցող մտավորականությունը, ասկային և հասարակական գործիչները, տասնյակ տարիներով միասին գլուխ-գլուխի տնող մեր իրավունքներու դեր կանտնողները, այդ հսկա սյուները և այդ սյուներու աշակերտները այսօր, անոնց մեր հետո եկող սերունդները, ոչ մեկ հարաբերություն չունին անոնց հետ անջատողականները, ոչ մեկ առնչություն չունին։ Ադոր համար ես ուզեցի իմ ներկայացնել առաջին ելույթը, քանի որ մենք ստացանք շատ կարևոր ուղերձը իրավապան Մեծ Կասպար Դերդերյանին, որ հայտնի տասնյակ տարիների ի վեր Լիբանանի մեջ հարադև երկարաշունչ աշխատանքներով, քիրքերու հրապարակելներով, հանրային ելույթներով, հոտվածներով, նշմարներով, ակնարկներով, ժողովներով, ասուլիստներով սպահված անձնը պիտի ներկայացնի այսօր իր և իր 17 տարբեր Դամասկոս, Հալեբ, Բեյրութ վայրերու մեջ գտնվող 60 տարվա ազգային հարցերով սպահվող իր ընկերներու գեցվածքը Արևմտյան Հայաստանի կառավարության աշխատանքներու նկատմամբ։ Ուրեմն, թույլ տվեք ինձ սկսենք այս առաջին ուղերձը, շնորհակալություն, խնդրեմ ուշադիր մտիկներ։ Հարկարժան ասկնդիր պատգամավորներ, հարկարժան հարաճաբահ հանցնարում և բայձարադես ու նվիրյալ մարդիկներ, Արևմտյան Հայաստանի պետականաստեղծ առաջին չոգադին, չեր մորեն գողջունեմ ձեր 5-րդ գումարումը, գումարումի գայացումը, փոխանորդաբար այն հույլ մտավորականներուն, Անաստեղծներ Վահե Վահյանի
և կալուս խադենցի, բրիշկաբետներ Հոբեր ջեբերջյանի և կևորկ տեպիզյանի, իրավապաններ դոքտոր գրուպեն բողոսյանի և մետր կասվար դերդերյանի, բատմապաններ արդյուր բելերդյանի և ակամի նասիբյանի, ճարդարաբետներ Վարուժան Սալատյանի և նուբար Մարտայանի, արձակագիրներ Կևորգ Աջեմյանի, Անտրանիկ Արարատի և Լևոն Վարդանի, դոկտոր պրոֆեսորներ Խաչատուր Փիլիկյանի և Երվանդ Կասունիի, հրապարակագիրներ Հակոբ Պողոսյանի և Մինաս Քոջայանի, և լիպանանահայ քրական շրջանագին, որոնք դաստամյակներ ամբողջ առաջարկեցին համահայկականորեն ստեղծել դարակիր արևմտահայության համաստուրքյան գետրոնական ներկայացուցչական, այսինքն ընդրովի և իրավական միակ լիազոր գարույցը միջազգային հանրային իրավունքի նորմերուն համաձայն և հետապնդելու համար արևմտահայաստանի ազատագրության տադը, և սակայն ասիկա մնաց ցայն պարպարող հանաբադի ուտոպիամը։ Ղեկավարությանց անմիապարության, անդարբերության և ոմանց մենադիրական մոլուցքին պատճառով։ Իսկ դուք անտեսեցիք ավանդական ղեկավարությունները և ուղղակի թիմելով անեղծ մնացած ժողովրդին, որ ձարավը ունի նոր խոսքի և նոր քորձելակերպին, զորստուկ որդեգրեցիք և 13 տարիներու ծեր հետևողական անաղմուկ և լուսարձակները հերու և ցուցադրությունները հերու մնացիք, և ծեր երկարաշուրջ աշխատանքի շնորհիվ իրականացուցիք բետագադաստեղծ երախտաշատ արդյունքներ, որոնց առջև գխոդարիմ հիշածս բոլոր մտավորականներուն անունով և բարձրորեն գտնահատեմ բոլորիդ աշխատանքը Արմենակ Աբրահամյանի առաջնորդությամբ, որ ցուցաբերած է այն իմաստությունը, զոր բաղանչած էր ղեկավարեմը հին չինացի փիլիսոփա Լաո Ցեն ըսելով առաջնորդել առանց դիրակալելու. Ձեզի կմաղթեմ դորալոր հաջողություններ, մասնավորապար բարձրացնելու համար ձեր շարունակած արևմտյան Հայաստանի բնության քաղաքացիներուն տիպը, և բոլորիդ գսեմ վարսկերնիդ կատար և ամուր գսեղմեմ բոլորիդ հայրենաշեն սերկերը։ Արգելի ներկաներ, մենք հիմա ներկայացնում ենք վիդեո շարքերը Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորների, ազգերի պատգամավորներ, Վրեժ Աբրահամյան, ազգերի ընկերներ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության վետերանների հանձնախմբի ղեկավար, դիտենք։ Ազգերի պատգամավորներ, Աշխելի ընկերներ, աշխելի քույրեր և եղբայրներ, 2017-ին թվականի վերջին ես պատիվ ունիմ ձեզ ներկայացնել այն աշխատանքները, որ իրագործել եմ վերջին 4 տարիների ընթացքում Արևմտյան Հայաստանի վետերանների միություն խորհրդարանական անձնաժողովի ծրագիր կազմակերպել է այրուրավոր արյունասիրական առաջարկություններ, որոնց ես մասնակցել եմ, մեծ հպարտություն մեր Արևմտյան Հայաստանի տրոշի հետ միասին։ Կերելով այս տրոշի հպարտությամբ, ես գիտեմ, որ նա
մեծ երբեք չի լիքի, նշեմ նաև, որ ես միակ ճանաչված բաշտոնական դրգասուցիչն եմ, ֆրանսայի նարավում, բոլոր միջոցներու ժամանակ, մենք գնշենք մեր զոհերու հիշատակ, այսինքն այս գամավորների, ովքեր պայքարել են ֆրանսայի ետ միասին, արևմելյա լեգիոնուն, որ հարյուրամյակ նշեցինք անցյալ դարի, ինչպես նաև բոլոր հայն երկիրներով, որոնք պաշտոնապես մասնակցել են պատերազմներու, անոնք են Ամերիկայի միացյալ նահանգները, Անգլիա, Կանադա, Ռուսաստան և Ավստրիա, ովքեր իմ ձեռքերը սրբեցին նշան բարեկամություն. Մեր տրոշը այսօր նորգա է և ընդունված է ոչ աշխարհով մեկ, որ մեզ հնաբարդություն գտա շարունակել այն աշխատանքները, որ մենք սկսյալ ենք դարիներ առաջ, դարիներու ընթացքում, երբեք գկերնեմ, երբեք բեք չէ կորձնել մեր ուժեր և մտազմություններ, որ ունենք արևմտյա Հայաստանի մասին, որտեղ մենք արմատները, մեր սեփական սահմանները, որ ընդունված է նախագահ Ուդրոս Ուիլսոն, իրարավար վշրով ես պայմանել է իր իրական արժեքները. Ուժեղացնենք մեր կյանքը, կաչություն և վշրականություն մեր պայքարում. Վրեժ Աբրահամյան. Հաջորդ հաղորդագրությունը, վիդեո հաղորդագրությունը, Ժան Ղազարոսյան. 2017 թվականի վերջը Արևմտյան Հայաստանի խորհրդարանի վետերաներու հանձնաժողով հպարտ է դնել իր 4 դարիներու աշխատանքներ. 4 դարիներու ընթացքում վետերաններու հանձնաժողովի այլ վետերաններու կազմակերպություններու հետ կատարեց իր գործունեության աշխատանքներ, այդ թվում ֆրանսական կազմակերպություններ. Օրինակ, մասնավորապես Ֆրանսիայի հայերու պարտիզաններու և վետերաններու միություն կմասնակցի բոլոր հայրենասիրական միջոց առումներուներ, որոնք տեղի ունենան հարավային Ֆրանսայի մեծ քաղաքներուն, որոնց թվադագն Ֆրանսայի կամ Հայաստանի համար երկու համաշխարհային պատերազմներու ժամանակ, ինչպես նաև բռնազավատ Կիլիկիայի և Արևմտյան Հայաստանի համար. Ֆրանսիային և ողջ աշխարհով մեկ այս հիշատակի պարտականությունը ամենագլխավոր տեղն կգազմի բոլոր հայրենասիրական արարողություններուն, ուր մեր կազմակերպություններ միջ նրգա է։ Մեր թրոշակակիրներով հայերը միշտ կգտնվին արարողություններու սիրտի մեջ և ֆրանսական և Հայաստանի Հանրապետության և Արևմտյան Հայաստանի թրոշակները միշտ կծածանվին բոլոր արարողություններու ժամանակը։ Ընտրված ներկայացուցիչները միշտ կմիանան մեզի հետ։ Կմաղթեմ բարի անցաժողով և բարի արդյունքներ։
Здравствуйте, уважаемые коллеги. Значит, меня зовут Беатрис Назарян. Я занималась в основном переводом из русского или на французского текстами маленькие книги по истории нашей Родины. Поздравляю вас за работу, которую вы сейчас проведете. За эти 4 года очень большая работа проделана. Яснее становится облик возрождения Западной Армении. Мы должны шагать вместе, упрочнить нашу работу, упрочнить наше взаимное понимание, и чтобы достичь полное признание нашей законной родины. До свидания. Vasantan, Arménie, Patkamavor, Prasé. Parler de l'Arménie aujourd'hui, c'est déjà évoquer des souvenirs. Quand le président François Hollande a voulu se recueillir devant la statue de Comitas à Paris, il y avait évidemment des gens qui officiellement, entre guillemets, représentent les Arméniens. J'étais là avec le drapeau de l'Arménie occidentale en tant que parlementaire, et à ma grande surprise, le service d'ordre, les policiers français m'ont demandé de leur donner le drapeau et qu'ils me le restitueraient après la cérémonie. Ou alors je leur ai dit non, moi je ne me sépare pas de mon drapeau d'Arménie occidentale. Je préfère carrément quitter la cérémonie si vous voulez. Et ils m'ont dit bon, allez-y, et je suis sorti. C'est après que j'ai découvert que ce sont ceux qui nous représentaient officiellement, les Arméniens de Paris, qui avait demandé au service d'ordre français de m'ôter mon drapeau. Ça, c'est évoquer ce souvenir, c'est parler un peu de la situation des Arméniens dans le monde. C'est-à-dire, tous ces Arméniens sont divisés, ceux qui, soi-disant, nous représentent officiellement ne nous représentent pas, en fait. Et cherche à monopoliser le discours arménien comme si c'était eux tout seuls qui étaient les dépositaires de l'histoire de l'Arménie et qu'ils étaient les porte-parole de toutes les sensibilités arméniennes. Et c'est là l'erreur. Parce que même si les Arméniens aujourd'hui dans le monde n'ont pas le même discours, n'ont pas les mêmes sensibilités, il faut quand même qu'il y ait un respect mutuel. Je ne dis pas que ce Parlement d'Arménie occidentale, où il y a des dizaines de pays, enfin des représentants de dizaines de pays qui le forment, ont la légitimité absolue de représenter les Arméniens dans le monde. Mais n'empêche que ce Parlement existe et il a le droit de s'exprimer. Hein. Alors, c'est là où, si vous voulez, on se rend compte qu'il n'y a pas d'espoir pour les Arméniens tant qu'on est dans cette désunion totale et cette guerre, je dirais, interne. C'est carrément de la guerre. Hein. Enfin, j'ai évoqué ce souvenir pour dire tout simplement que l'Arménie existera toujours tant qu'il y aura des Arméniens pour la revendiquer, même sous multiples drapeaux. Alors, ce n'est pas un problème de drapeau, mais est-ce que ceux qui sont censés nous représenter officiellement dans les différents pays de ce monde, hein, croit vraiment à l'Arménie et la revendique? C'est là où le bât blesse, je ne le pense pas. La réponse est négative.
On est tout le temps en train de demander simplement une reconnaissance du génocide des Arméniens. Ça, je crois que la Turquie le fasse ou ne le fasse pas, hein, ne changera rien à la destinée que nous voulons pour l'Arménie. Croire à l'Arménie et revendiquer l'existence d'un peuple qui a été massacré, c'est carrément lutter par tous les moyens, je dis bien par tous les moyens, si la Turquie ne veut pas reconnaître un droit de retour, tout comme les Palestiniens et d'autres peuples qui ont été chassés de leur pays, et non seulement de retour, mais le droit à une création, hein, d'une entité est assez autonome. Et je crois que la Turquie a tout à gagner en faisant cela. Et elle gagnera des millions d'Arméniens qui ont réussi dans le monde entier. Mais si la Turquie continue et persiste dans l'erreur à non seulement nier le génocide, mais nier tout droit, hein, de reconstituer cette entité sur le territoire arménien en Asie mineure, ou je dis bien Asie mineure, ou alors en Turquie moderne. Parce que nier cela, c'est consacrer une Turquie qui a massacré pratiquement toutes les minorités religieuses quand elle ne les a pas chassées, en parlant des Grecs, des Arméniens, des Chaldéens, des Syriaques, de tous les chrétiens orientaux, ça va d'Antioche à Diyarbakir, à Mardin, et ainsi de suite. Donc, moi je crois que plus il y a de gens qui se constituent en société, en instance, en commission, en comité, en parti, en tout ce que vous voulez, une collectivité, et qui revendique, on finira par triompher. Surtout qu'aujourd'hui, la Turquie comme État se trouve dans de mauvais draps, parce qu'il n'échappe à personne que les Kurdes, qui ne sont pas loin de 20 millions en Turquie, cherchent à affirmer leur identité kurde. On reparle à nouveau du traité de Sèvres. Or, on ne peut pas parler du traité de Sèvres et du Kurdistan, entre guillemets, sans parler de, je dirais, l'Arménistan, hein, l'Arménie occidentale. Ça, c'est un fait. Et je crois que tôt ou tard, l'Occident va s'en rendre compte, se réveiller et aider les Arméniens dans le monde à avoir une représentativité plus fidèle aux souhaits de tous ces Arméniens exilés, parsemés de par le monde. Et là, je crois qu'on a une chance plus importante que dans le passé, dans la mesure où la Turquie a de plus en plus des problèmes concernant l'union nationale. Vous ne pouvez pas obliger un Kurde, un Arménien, un Syriaque à dire qu'il est turc. Eh bien, ils ne sont pas turcs. Pourquoi on doit tolérer ça et en même temps crier sur les toits le respect des droits de l'homme en Occident? Mais il faut battre sa coupe, comme on dit. Moi, je crois que les Arméniens dans le monde sont pas divisés, mais ils ont perdu leur rêve. Alors, on entend par-ci, par-là, qu'est-ce que vous voulez qu'on aille faire là-bas? Regardez ce qui se passe au Proche-Orient. Oui, mais le Proche-Orient connaît aujourd'hui une nouvelle naissance.
Et que peut-être avec cette nouvelle naissance, il y a une place pour une patrie, hein, des Arméniens qui étaient autour du lac de Van, qui allaient jusqu'à la Méditerranée, toute la Cilicie. Hein. Et vous savez, on ne peut pas jouer aux prophètes, mais quand même, je crois qu'on est sur une bonne voie pour une reconnaissance des droits des minorités. Et là, même si le nombre des Arméniens aujourd'hui en Turquie n'est pas si important que ça, mais ils sont importants parce qu'ils incarnent, par leur histoire. Vous savez, tout le Moyen-Orient a du sang arménien, et cela avant la destruction de l'Arménie. Hein. Et ça, je crois que c'est important, tant que culturellement, il y aura une identité arménienne vivante en Europe, aux États-Unis, en Australie, sur tous les continents, et qui aspire à la patrie mère, l'Arménie vivra toujours et aura peut-être la chance un jour d'exister réellement. On est en train aujourd'hui de refaçonner, de repenser les frontières au Proche-Orient. Eh ben, je trouve que c'est le moment ou jamais d'unir notre voix pour une revendication qui est le droit de retour sur les territoires arméniens avec une entité autonome. Et cela sans, si vous voulez, adversité ou sans déclaration de guerre au pouvoir central turc. Alors, la Turquie dira non, mais il n'y a pas que la Turquie qui décide là-dedans. Parce que si on repose simplement sur la politique turque, ou si n'importe quel pays emprunte le même chemin, ben on n'arrivera jamais. Hein. Mais moi, j'ai grand espoir qu'il y aura un retour un jour. Et les 1000 villages et cités d'Arménie occidentale brilleront à leur tour de 1000 feux, comme ils l'ont été à travers une très longue histoire qui a donné à l'humanité tant et tant de choses. Vive l'Arménie occidentale, vive la lutte du peuple arménien pour retrouver son territoire national. Monsieur le Président de la République, Monsieur le Premier ministre, Monsieur le Président du Parlement, Mesdames et Messieurs les ministres, Mesdames et Messieurs les députés, la volonté des libérés qui existe aujourd'hui encore de poursuivre le plan d'anéantissement des Arméniens d'Arménie occidentale est toujours en cours et n'a en vérité jamais cessé. L'ennemi ne cesse de fomenter et les Arméniens sont toujours en perpétuel danger. La réalité de cette permanence se manifeste lors des guerres menées contre la population autochtone arménienne en Artsakh. Elle se manifeste aussi en Syrie et en Irak, où les plus anciennes populations ont été visées en premier. Une sinistre réalité qui se poursuit également sur le territoire de l'Arménie occidentale où les populations, dont la population autochtone arménienne, sont soumises à la tyrannie et où tout ce qui fonde l'héritage arménien fait l'objet soit de destruction,
soit d'une appropriation illicite. Parallèlement, tout est mis en œuvre pour faire croire aux Arméniens d'Arménie occidentale qu'ils ne représentent rien, qu'ils ne sont rien et n'ont aucun droit. S'il ne devait y avoir qu'un seul grand principe qui guide l'existence de chaque être humain, il serait celui d'avoir une profonde croyance en sa propre dignité, disait le pasteur Martin Luther King, qui insistait sur le fait qu'il ne fallait jamais laisser personne vous faire croire que vous n'étiez rien. Par conséquent, et plus que jamais, les Arméniens d'Arménie occidentale doivent prendre conscience de toute l'indignité avec laquelle ils ont été traités depuis des décennies, et le devoir de rétablir par eux-mêmes leur dignité outragée, piétinée et bafouée. Les atteintes à la dignité ne visent d'ailleurs pas seulement chaque Arménien d'Arménie occidentale, pris dans son individualité, mais elles se sont élevées à l'échelle d'une nation et de son État. Qu'entendons-nous par dignité bafouée ? La volonté délibérée visant à neutraliser, nier et à éliminer l'existence des Arméniens d'Arménie occidentale, de sa nation et de son État. Au regard de cette situation, je souhaite rappeler à la représentation nationale et au corps de la nation les fondamentaux suivants. Plus que jamais, les Arméniens d'Arménie occidentale doivent prendre la mesure de la réalité juridique de l'État d'Arménie occidentale et de la problématique de son occupation illégale par la Turquie au regard du droit international. L'État d'Arménie occidentale est un État reconnu indépendant le 19 janvier 1920 par le Conseil suprême des puissances alliées et se trouve sous occupation depuis son envahissement en 1920. Comme tout processus d'occupation, les persécutions, discriminations et les pillages économiques, humains et financiers de l'Arménie occidentale se poursuivent dans l'indifférence généralisée. L'État d'Arménie occidentale, qui a ainsi reçu toutes les reconnaissances juridiques, ne serait cependant qu'une patrie imaginaire, selon les aboyeurs soudoyés, pourfendeurs et fossoyeurs de l'Arménie occidentale. La réalité juridique de l'État d'Arménie occidentale n'a pourtant rien d'une vision utopique, mais correspond à une réalité actée. À l'heure où les populations et nations de la Terre réclament à grands cris leur indépendance, celle de l'Arménie occidentale, pourtant actée officiellement, est niée par les faussaires de l'histoire. Plus que jamais, les Arméniens d'Arménie occidentale doivent savoir qu'ils sont un peuple autochtone, présent depuis des millénaires sur le plateau arménien, et qu'une grande partie d'entre eux vit aujourd'hui en exil suite au programme de génocide perpétré par trois gouvernements turcs successifs de 1894 à 1923. L'expression d'autochtonie est utilisée pour désigner un peuple qui est issu du sol même où il habite, qui n'est pas censé être venu par immigration ou n'être que de passage. Dès lors, les Arméniens représentent-ils un peuple autochtone en Argentine, en Inde, en Éthiopie, en Australie, en France, aux États-Unis, en Grèce, pour ne citer que ces pays ? Évidemment non. L'exil forcé auquel les Arméniens d'Arménie occidentale ont été contraints les a conduits à s'établir dans ces pays. Les Arméniens ont, suivant les pays dans lesquels ils se trouvent, le statut de minorité, de communauté, c'est-à-dire de collectivité historique et culturelle. Ils peuvent être aussi considérés comme une composante pure et simple de la nation dans laquelle ils sont établis. En revanche, la réalité de l'autochtonie des Arméniens sur leurs terres ancestrales est en fait établie. Le génocide des Arméniens est en cela un autochtogénocide, car il a frappé un peuple autochtone sur son territoire historique, conformément à la définition forgée par l'historien Roupen Safratsian. Mais voilà qu'aujourd'hui, des propagandistes en vogue viennent expliquer à ces mêmes communautés arméniennes éparpillées de par le monde
sous couvert d'un discours flagornant et exaltant leur sentiment national, qu'ils représentent une minorité religieuse en Turquie et que le salut et le bien-être des minorités ne viendraient que par le processus du renforcement de la démocratie en Turquie. Déboussolés et déroutés par toute la désinformation les assiégeant, ces malheureux acclament ces bonimenteurs qui déversent leur lot toxique. Ce discours fallacieux est corroboré par plusieurs articles de la résolution du Parlement européen du 18 juin 1987 qui stipule que les Arméniens sont une minorité turque de confession chrétienne. Ce discours vient également en appui de celui proféré par la représentation de la délégation turque à l'ONU. Face à cette assertion, nous ne pouvons que nous insurger et nous inscrire en faux au regard de tout propos qui réduisent les Arméniens à un statut de minorité religieuse. Qui plus est, la majeure partie des Arméniens d'Arménie occidentale occupée est de confession musulmane et nul n'est en droit d'exclure une frange de ce qui compose l'entièreté et l'unité de ce peuple et de le diviser. Car ces hommes partagent, comme le disait Fustel de Coulanges, une communauté de souvenirs, d'affection et d'espérance. Voilà pourquoi les hommes veulent marcher ensemble, ensemble travailler, ensemble combattre, vivre et mourir les uns pour les autres. Voilà ce qui fait la patrie. La patrie, c'est ce qu'on aime. Le peuple arménien n'a jamais été non plus un peuple apatride, comme on a voulu lui faire croire en apposant cette mention sur le nom du passeport Nansen, mais une nation qui a reçu toutes les reconnaissances juridiques de son État en 1920. Les Arméniens ne sont donc ni une minorité religieuse en Turquie, ni un peuple apatride, mais un peuple autochtone en Arménie occidentale. La réalité de l'autochtonie du peuple arménien a d'ailleurs été reconnue officiellement par l'ONU dans son rapport de 2014. Dans ce sens, notre participation permanente et active au sein des différentes instances de l'ONU est primordiale. Plus que jamais, les Arméniens ont le droit de prendre connaissance de l'indignité avec laquelle ils ont été traités, et ce depuis des décennies. Les atteintes à la dignité sont nombreuses, mais il en est une, en particulier, qui est à relever et à dénoncer avec la plus grande fermeté. Il s'agit de la résolution criminelle du Parlement européen du 18 juin 1987 et en particulier de son article 2. S'il est un fait que cette résolution reconnaît la réalité du génocide des Arméniens, l'article 2 de cette résolution indique cependant que cette reconnaissance ne peut donner lieu, je cite, à aucune revendication juridique, d'ordre politique ou matériel à l'adresse de la Turquie d'aujourd'hui. Cette résolution revient dès lors à enterrer définitivement tout droit aux Arméniens d'Arménie occidentale après qu'ils aient été effroyablement génocidés. Ayant pris connaissance de l'ignominie de cette résolution, l'éminent professeur Arthur Belerian, auteur d'illustres ouvrages sur l'histoire contemporaine arménienne, s'en était d'ailleurs scandalisé en qualifiant cette résolution de honteuse. Pourtant, les folliculaires et architectes de cette résolution morbide se sont exprimés cette année, sans vergogne, pour la célébrer en la considérant comme un grand succès. Comment se fait-il, et j'en appelle à la conscience de l'humanité tout entière, et à chaque être humain en particulier, qu'aucune voix ne s'est élevée pour dénoncer publiquement l'infâme résolution du Parlement européen qui veut humilier et consacrer la mise à mort définitive de toute une nation. Il aura fallu l'intervention du président de la République de l'Arménie occidentale, M. Armenag Abrahamian, pour soigner la blessure infligée à toute une nation en dénonçant la vérité sur l'exacte signification et conséquences de cette résolution. Sensible à l'application des droits des peuples autochtones, il est heureux que les institutions de l'Union européenne se fassent désormais représenter au sein des instances des Nations unies. C'est la raison pour laquelle
je n'ai pas manqué de soulever, en juillet 2017, la question de cette résolution qui contredit à l'esprit de la Déclaration des Nations Unies sur les droits des peuples autochtones de 2007. Plus que jamais, les Arméniens d'Arménie occidentale doivent s'élever contre les formulations indignes employées pour les caractériser. Ces mêmes architectes éclairés s'emploient, et ce, depuis des décennies, à organiser les anniversaires successifs du génocide des Arméniens ou à célébrer ceux de la résolution du Parlement européen. Décidément, tout est prétexte pour fêter des anniversaires sur le dos des martyrs arméniens. Le paroxysme de l'indignité revenant à célébrer cette année le 30e anniversaire de la résolution du Parlement européen. Et il aura fallu, une fois de plus, l'intervention du président de la République de l'Arménie occidentale, M. Armenag Abrahamian, pour dénoncer l'utilisation calomnieuse du vocable d'anniversaire pour restaurer officiellement la dignité des Arméniens. Face à la dénomination déshonorante, qualifiant depuis des décennies la cérémonie commémorative du génocide des Arméniens d'anniversaire, comme si d'ailleurs le génocide des Arméniens avait débuté en 1915, le mouvement des commémorations dignes est désormais lancé et se décline depuis avril 2017, également à Lyon, en France. J'en appelle également aux filles et fils de la patrie solennellement. Le corps tout entier de la nation est en souffrance, car il est recouvert de plaies qui sont les manifestations de toutes les atteintes à sa dignité. Serez-vous les acteurs justes, sincères, honnêtes, résolus pour la reconquête de votre dignité et de vos droits légitimes. Ne laissez personne vous maltraiter en acceptant la négation de la réalité juridique de l'Arménie occidentale, en acceptant la négation de votre autochtonie et en acceptant de célébrer les anniversaires d'actes criminels. Les accepter reviendrait à nier vos droits à l'existence et à bafouer votre dignité. Cependant, tout est mis en œuvre pour étouffer en vous tout sentiment patriotique, pour vous faire accepter un autre système de croyance qui n'est pas le vôtre, pour vous enfumer sur de faux débats, pour parasiter votre esprit, pour au final anéantir vos droits et vous couper définitivement du lien qui vous unit à votre terre. Il est connu que dans les traditions chamaniques, les chamans se font appeler guerriers. Selon leur culture, la véritable liberté est de pouvoir être libre d'être qui nous sommes vraiment. Et le guerrier se rebelle contre l'invasion des parasites et nous donne l'occasion de transformer notre rêve en un rêve appelé paradis. Pour le peuple arménien, l'accomplissement de ce rêve appelé paradis n'est-il pas le jardin d'Éden, cette terre sacrée sur laquelle le peuple arménien d'Arménie occidentale a été abominablement exterminé et chassé? Le sujet capital, et vous l'avez compris, est celui de la terre. Votre terre, la terre de vos ancêtres, coupée de votre terre, la terre d'Arménie occidentale, vous disparaîtrez. Les rapports d'experts sont tous unanimes. C'est pourquoi il vous faut agir, ici et maintenant, pour mettre en œuvre les justes aspirations d'une nation meurtrie. Une nation qui s'est désormais rassemblée dans une volonté de reconstitution nationale et qui s'est constituée en structure d'État, pour établir la vérité historique et construire les mécanismes d'application de ces droits. La possibilité de devenir citoyen de l'État d'Arménie occidentale est un mécanisme qui offre à chaque Arménien la possibilité d'exercer ses droits politiques. Chaque Arménien devrait la désirer ardemment, comme preuve de son amour véritable pour la patrie. Ses droits politiques sont désormais offerts à la nation. Rappelons-nous, pour mesurer la portée de ce cadeau fait à la nation arménienne, comment, dans nombre de nations, les droits politiques ont été si chèrement acquis au prix du sang, de luttes considérables et de révolutions
car ces droits n'étaient accordés de manière discriminatoire qu'à une caste privilégiée. En devenant citoyen, le principe de la souveraineté populaire et nationale est désormais en marche. Cette parcelle de souveraineté accordée à chacun d'entre nous n'est-elle pas la première matérialisation concrète de notre dignité? Cette souveraineté remise dans les mains de la nation permettra l'année prochaine le renouvellement des députés de la nation et de ses représentants au sommet de l'État. N'oublions jamais, comme le disait Alphonse de Lamartine, écrivain et homme politique français, que les gouvernements ne sont en réalité que des instruments dans les mains de la nation au service des idées ou des intérêts que chaque nation a pour mission de faire triompher dans le monde. Un gouvernement qui veut vivre, qui veut fonder quelque chose de durable, doit le faire à l'image de la nation qui l'organise et des idées qui animent cette nation. La nation arménienne a donc rendez-vous avec son destin, mais le temps lui est compté. Face au processus d'assimilation qui l'éloigne chaque jour un peu plus de ses savoirs traditionnels, de ses expressions culturelles, de sa langue, en somme, de son identité. La délivrance à l'oppression, à la tyrannie et à l'occupation ne viendra que dans l'exercice des droits politiques et des aspirations de la nation. Ne renonçons pas à l'appel d'une nation mutilée, dont la voix hurle de douleur dans sa lutte pour sa survie et son droit à l'existence. Aux enfants de la patrie, réunissons-nous autour du faisceau de lumière éternelle de notre drapeau national qui éclairera nos pas. Vive les nations libres, souveraines et indépendantes. Vive l'Arménie occidentale libre, souveraine et indépendante. Je vous remercie. Մեր վիդեո հաղորդումները վերջացավ։ Ուրեմն հետաքրքիրն այն է, որ տարբեր լեզուներով ֆրանսերեն ոչ միայն ճիշտ է, միգուցե մեզ շատերի համար ֆրանսերենը հասանելի չէ, չենք հասկանում, կարող չգիտենք, բայց շատ կարևոր նշանակություն ունի դրսում ապրող հայերի համար։ Դուք տեսաք, թե ինչ տարիքի, ասենք, անձիկ էին մեր պատգամավորները, կան տարբեր տարիքից, մեր ամենա տարեց պատգամավորը 80 տարեկան է, ամենա երիտասարդ պատգամավորը ներկայիս 28 տարեկան։ Հարգելի հյուրեր, ներկաներ, եթե ինչ-որ հարցեր ունեք ուղղված ազգային ժողովին, ինչ-որ հարցերի պատասխաններ եք ակնկալում, խնդրեմ կարող եք տալ մեր օրակարգում ելույթներ, հարցեր, առաջարկներ, կարծիքներ, մենք խոսքով կխնդրենք առանց համաչելու և առանց կաշվելու բարձրացրեք ձեր հարցերը, մենք անկեղծորեն պատասխանենք ձեր հարցերին։ Շնորհակալություն։